Լեռնային Ղարաբաղի պատգամավորները պատրաստվում են նախագահ ընտրել։ Հենց այսպիսի վերնագրերով մոտ մեկ շաբաթ 10 օր առաջ մամուլում տարբեր հրապարակումներ եղան, նշում են, որ Սամվել Շահրամանյանի պաշտոնավարման ժամկետը լրանում է, եւ որոշ պատգամավորներ պնդում են, որ Լեռնային Ղարաբաղը պետք է նախագահ ունենա, պետական ինստիտուտները պահպանվեն։ Գիտեք, այդ նույն նախագահ կոչեցյալը կամ ով իրան այսպես հռչակել է նախագահ, ինքն է ստորագրել, հա, իր ձեռով Հայաստանի, ուրեմն, ներողություն, Լեռնային Ղարաբաղի լուծարման այդ փաստաթուղթը, ու այդ նույն մարդիկ, ովքեր իրանց այսօր Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի պատգամավորներ են համարում, այդ իրենց կողմից ընտրված այդ նույն անձն ա եղել, ով ստորագրել է այդ երկրի որպես պետության, որպես պետություն ինստիտուտի լուծարման այդ ակտը։ Այսօր եկել են Հայաստանում, չգիտես ինչով են զբաղվում։ Ես կարծում եմ, որ դա նման քայլերը Հայաստանի Հանրապետության ու նրա ինքնիշխանության դեմ դիվերսիա է, եւ այդ դիվերսիան պետքա կասեցվի պետական համապատասխան մարմինների կողմից բոլոր ձևերով։